պատմական այցի եւ այն հնարավորությունների, որը Հայաստանի համար բացվեցին։ Ամենամեծ հնարավորությունը ո՞րն էր այս այցի։ Ես չեմ ուզում որևիցե մի բան առանձնացնել, պետք է ասեմ, որ Հայաստանի Հանրապետության անվտանգության մակարդակի ընդհանուր բարձրացումը եւ այն օրակարգի, որը որ մենք ի կատար ենք ածում, այսինքն խաղաղության, որը որ մի տարվա, երկու տարվա չի, այլ տասնամյակների, եթե ոչ հարյուրամյակների։ Շոշափելի արդյունքներ կան գերիների հարցի հետ կապված, ինչ համաձայնություն է ձեռք բերվել։ Փայլակ ջան, դուք տեսնում եք, որ հաճախ դուք ինձ այդ հարցը տալիս եք, մենք ասում ենք, որ մենք հրապարակային դրա մասին չենք խոսում եւ գործը արվում է, այդ ասածից հետո ինչ որ քանակությամբ մարդիկ վերադառնում են Հայաստանի Հանրապետություն, որևիցե բան այդ մարտավարության մեջ չի փոխվել, մշտապես խոսվում է թե գերիների մասին, թե անհայտ կորածների ճակատագրի մասին, թե բոլոր այն խնդիրների մասին, բայց նորից եմ ասում, պետք է ասեմ, որ շատ դրական եմ գնահատում այն աշխատելաոճը, որը որ մենք երկստեք որդեգրել ենք Ադրբեջանի հետ եւ կարծում եմ այս ճանապարհով, որ մենք շարունակենք առաջ ընթանալ, մենք ոչ մեր երկու երկրները այլևս մոտ ապագայում որևիցե խնդիր չեն ունենա։ Իսկ Ռուսաստան ձեր այցը ինչպես եք գնահատում։ Ես արձագանքներով պետք է ասեմ, որ շատ ավելի շատ լավ արձագանքներ եմ ստացել եւ կարծում եմ այնտեղ հենց դրանք խոսում են, էլի։ Այնտեղից լավ արձագանքներ, Դե գիտեք ինչ, ասենք, չէ, Ռուսաստանից այնտեղ ոչ մեկի հետ չեմ շփվել, այդ բան իմաստով էլի, արձագանքների իմաստով շփվել եմ այն պաշտոնատար անձանց հետ, ում հետ որ դուք տեղյակ եք, որ շփվել եմ, չէ, Հայաստանի մեր ժողովրդից, մեր մարդկանցից, մեր սփյուռքում բնակվող հայրենակիցներից, հեռախոսից, տարբեր տեղերից շատ հաղորդագրություններ եմ ստացել, շնորհակալություն եմ հայտնում, ձեր բոլոր հաղորդագրությունները կարդացել եմ, ես ձեզ նույնպես սիրում եմ եւ հպարտանում եմ Ակնհայտ էր, ձեզանով։ որ նույնիսկ հրապարակային մասում Լավրովի եւ ձեր զրույցը բավականին լարված էր եւ փոխադարձ այսպես գնահատականներ կոշտ հնչում էին, ձեր գնահատականը, Լավրովն էր գնահատում Հայաստանի առասպելական ինչ-որ սպառնալիքների մասին, եւ այս առումով դուք փակ քննարկման ժամանակ ստացաք ավելի պարզ կամ դուք փոխանցեցիք ավելի հստակ դիրքորոշումը, թե դուք արդեն պատերազմը հարձակում եք ասում, այդ հարձակումների մասին, արդյոք Լավրովը կրկին պնդում էր, որ սպառնալիքներ չկան, դրանք առասպելական են, այս մասով դուք փակ քննարկման ժամանակ հստակ խոսել եք։ Անուն առ անուն, անուն առ անուն, ես ինչ որ ասել եմ ձեզ ստեղ, ես ասել եմ այնտեղ։ Ոչ մի, Ասել եք ուղղել, որ ոչ Ռուսաստանը մի, հիբրիդային պատերազմ իսկ կարելի է ավարտեմ, ոչ մի բան, որը որ ես ձեզ ստեղ կամ ձեր տաղավարներում ասել եմ, ես այնտեղ այնպես չի եղել, որ չեմ ասել։ Բնական է, ես ինչ որ մարդիկ, որոնք որ ոչ հայերեն են կարողանում գրեն, ոչ ռուսերեն են կարողանում գրեն, ինչ որ ակնկալիքների մասին են խոսում, չգիտեմ, իրենք ենթադրում են, որ ես պետք է հարձակվեի, ինչ որ մեկին հարվածեի այնտեղ, ոչ նորմատիվ լեքսիկոն օգտագործեի, այդ մարդկանց առաջարկում եմ լռել, գնալ հայերեն կարդալ, գրել սովորել նախ եւ առաջ, կամ գոնե ռուսերեն։ Այդ մարդկանց չեմ անդրադառնում, բայց մնացած առումով ինչ որ խոսացվել է ստեղ, հիմա ձևակերպումը մի անգամ Նարեկի մոտ ասացի, հյուրի մոտ ասացի, եկեք հարձակումը անվանենք, ոչ թե պատերազմ։ Ահա, հիմա չէ, պատերազմ թող լինի, թող հարց, ուղղակի պատերազմ բառը հաշվի առնելով խաղաղության գործընթացը աշխատում ենք, որևիցե կոնտեքստում բան չենք, բայց բովանդակությունը դրանից չի փոխվել։ Եւ այո, ես ներկայացրել եմ մեր մտահոգությունները, իրենք ներկայացրել են իրենց մտահոգությունները, եւ հենց քաղաքական գործիչների, հենց իմ այցի, մեր հանդիպման իմաստը դա էր, որ իրենք ասեն այն ինչ որ իրանց է անհանգստացնում, մենք ասենք այն ինչ որ մենք մեզ է անհանգստացնում, բայց իրար նկատմամբ, իրար, այսպես ասած, հարցադրում անելուց բացի մենք ունեցել ենք նաև շատ կարևոր քննարկումներ, առաջարկներ, գործնական քննարկումներ, սկսած տարբեր ներդրումների հետ կապված Հայաստանի Հանրապետության տարածքում, վերջացրած, չգիտեմ, Ռուսաստանում Հայաստանի մշակույթի օրեր անցկացնելու, մեր մարզերի եւ ռուսական ռեգիոնների միջև ձեռք բերված պայմանավորված ժամ ու կես թե ժամ 40 րոպե մենք իրար հետ զրուցել ենք եւ կներեք ինչ որ բաներ դե պարզա չեմ կարող։ Հայտարարության մասին արդյոք խոսվել է եւ ինչ պարզաբանում է ներկայացվել։ Լավրովը ասում էր, որ 2020-22 թվականներին Ռուսաստանի Դաշնության, Ադրբեջանի եւ Հայաստանի ղեկավարների մակարդակով մեր համոզմամբ պահպանում են այն պայմանավորվածությունների մասին է խոսում, որ այդ թվականներին եղել է, եւ ասում է, որ մեր համոզմամբ պահպանվում են իրենց արդիականությունը նախ եւ առաջ տարածաշրջանում տնտեսական, տրանսպորտային եւ լոգիստիկ բոլոր խնդիրները լուծելու համար։ Այս առումով Ռոզման ջան, չհասկացա ինչ է ասել։ Եռակողմ համաձայնությունը, Ինչ որ մի նախադասություն ակնարկ եռակողմի հետ կապված եղավ, ես չեմ ընկալել, որ նա փակ, որ նա բաց, որովհետև անկեղծ ասած, ես Կարինե ջան, ես հետո եմ իմացել, բայց խոսակցության ընթացքում անընդհատ ես չգիտեի, ես նույնիսկ չգիտեի, որ ուղիղ եթեր է։ Պարզվեց ուղիղ եթեր է, ես հետո եմ իմացել, որովհետև ես ոչ մի խնդիր չունեմ լրագրողների հետ շփման եւ ուղիղ եթերում խոսելու։ Ես հետագայում եմ իմացել, ինչ որ եթե չեմ սխալվում, կապված այն տրիփի հետ կապված, որ նմանատիպ ինչ որ բան է, բայց գիտեք ոնց, այն որ դրան ոչ արձագանքելու, ոչ շեշտադրելու բան չկար։ Նկատի ուներ, որ հա դե տենց մենք տարբեր բաներ ենք խոսացել, հիմա իրողությունը այլ է, ասում հա իրողությունը այլ է, եւ կա այն իրողությունը, որ դուք նույնպես կարող եք ոչ թե տրիպի մասնակցության, որտեվ ես դա չեմ պատկերացնում, չեմ կարծում, որ իրանք կամ որևիցե մի կողմ պատկերացնում է, այլ ենթակառուցվածքներ կառուցելու, վերակառուցելու եւ շահագործելու մեջ ներգրաված լինեն եւ ես կարծում եմ, որ դա շատ լավ առաջարկ է, որ իրենք պետք է ու պարտավոր են արձագանքել եւ կարծում եմ կարձագանքեն, որովհետեւ համապատասխան այդ խոսակցությունը մեր համապատասխան գերատեսչությունների հետ ենթադրում եմ, որ արդեն պետք է սկսված լինի։ Տրիպի մասով Լավրովը որևէ հայտարարություն արել է թե ոչ։ Դե կոռեկտ չի, հիմա ես ամեն ինչ չեմ պատմելու, հիմա ամեն այն ինչ որ ասվել է բարձր, նույն տրամաբանության մեջ այն ինչ որ իրանք ասում են, նույն այն ինչ որ մենք ասում ենք, նույն ձևի տարբեր ձևակերպումներով խոսացել ենք։ Հիմա շարունակում է Գալուստինը եւ ասում է, որ պետք է ներգրավվածություն ունենան տրիպում, այսինքն ցանկանում են։ Ես ցանկանում եմ, բայց ժողովուրդ, ասենք չի կարելի երկու, դուք ոնց եք դա պատկերացնում։ Ասենք ոնց եք դա միևնույն ժամանակ, եթե չեմ սխալվում, Գալուզինը այսօր ձեր գործընկերներից մեկը ինձ ասեց, ասել է, որ մենք այնտեղ չենք կարող, մենակ մենք պետք է, ինչ որ մենաշնորհային բան է, ասել նման տիպ ինչ ձևակերպում։ Չէ, չէ։ Հա, ինչ որ բայց ինչ որ ասել է դա մեր այլընտրանք չունի, այո, այլընտրանք չունի։ Ժողովուրդ, չի կարա դա հայ-ամերիկյան կազմակերպություն է, բայց Հայաստանի տարածքով տեղաշարժվելը չի ենթադրում միայն տրիպի սահմաններում տեղաշարժվելը։ Հիմա ենթադրենք, որ ալյուրը գալիս է կամ ցորենը գալիս է կամ նավթամթերքը գալիս է, ինքը տրիպի շրջանակներում չի գալիս, չէ՞։ Ճիշտ եմ։ Չի գալի։ Հիմա թող այդ ճանապարհները, այդ ենթակառուցվածքները մտնեն, առաջարկ անեն, Հայաստանը դիտարկի այդ առաջարկը եւ քննարկի իրանց հետ եւ շահագործի, այսինքն գալ ինչ որ տենց բանի մեջ մտնել ու ես ձեզ ասեմ, այդ տրիպի հետ կապված այդ նմանատիպ մեխանիզմը ինքը նաև, ասենք, շատ վաղուց մեր սեղանին կա, մենք քննարկել ենք, այլ հարց է, որ ԱՄՆ-ի հետ դա ստացվել է եւ դա խաղաղության շրջանակներում նաև ոնց որ հիմնաքար է հանդիսացել շնորհիվ ԱՄՆ նախագահի եւ այդ ամենահիմնական բանն է դա ստացվել է։ Պարոն Սիմոնյան, մի հարց Ռուսաստանի հետ կապված կներեք։ Նա ինքը թող վերջացնի։ Հարցները որ ներկայացնել եք, պարոն Սիմոնյան, այդ դեպքում ինչու է շարունակում իրենց կողմից այս հայտարարությունը, Դե, բա քաղաքականությունը դա է։ ասել, որ համաձայնության չէ գալիս այս Չէ, քաղաքականությունը դա է, որ ես եմ մի բան ասում, մյուս կողմն է մի բան ասում, հետո մենք մեր ասածները դնում ենք սեղանի շուրջ եւ ինչ որ քննարկումներ ենք ունենում եւ գտնում ենք ոսկե միջինը, բայց նորից եմ ասում, ես անձամբ իմ դիտակետն է, իմ կարծիքն է, ես չեմ հասկանում։ Որ Ամերիկայի կարող են համաձայնության Ես չգիտեմ, Ամերիկան թող իր մասնաբաժինի մասով կարող է միգուցե համաձայնություն փորձի գալ, բայց էլի մեր հետ քննարկելով, մի խոսքով իմ համար դա չեմ պատկերացնում ոնց դա։ Ու նորից եմ ասում, ես չեմ ուզում, որ ռուսական կողմը, որ ռուսական կողմը կենտրոնանա հենց մենակ այդ միակ ճանապարհը չի, որ Հայաստանի մեջով անցնում է, անցել է կամ անցնելու է։ Բազմաթիվ ճանապարհներ կա, որի օրինակը ես բերեցի։ Այսօր գործում է այդ ճանապարհը, ապրանք է գալիս, մենք պատրաստվում ենք պայմանական ապրանք ուղարկենք իրեն, եկեք մի հատ հա միտեղ կա, այդտեղ մենք էլ մտնենք բան։ Է անեիք, 100 տարի ստեղ եք։ Անեիք։ Պարոն Սիմոնյան, դուք Հա, այդտեղից որ ասեցիք Սերգեյ Լավրովին ուղիղ ասեցիք, որ Ռուսաստանից կոնկրետ հիբրիդային պատերազմ, հարձակում, ինչպես ուզում եք։ Անուն առ անուն, ես կրկնեցի։ Դուք մի քիչ կմանրամասնեք, որտեվ այն ինչ մենք տեսանք, այնտեղ դուք ավելի այսպես ընդհանրական եք խոսում։ Դե կոռեկտ եմ հիմա, տենց չի կարելի, ասենք հյուր եմ ես, ասենք ոնց եք պատկեր։ Շատ լավ, պարոն Սիմոնյան, բայց Հայաստանում այսպես ուղիղ եք ասում, Ռուստամ Բաքվյանը օրեր առաջ ասում էր, որ ոչ թե Ադրբեջանից ու Թուրքիայից։ Իսկ կլինի իմ մասին խոսենք, ոչ թե 107 պատգամավորներից մեկի։ Շատ լավ։ Հիմա ուզում եմ ասել, իշխանականները շատ ուղիղ են խոսում։ Անուն առ անուն, քանի անգամ ասում։ Հիմա դուք մեզ բոլոր են հայտնի դերակատարների։ Չէ, բաներ կան, որ ես չեմ ասելու, որովհետև դա կոռեկտ չի, դա մեր մասնավոր զրույցն է։ Հա, դուք կշարունակես։ Եվ ասել եք, որ Ռուսաստանը մտադրություն ունի, հա, Հայաստանը բռնակցել Ռուսաստանին, հա, միութենական կազմի մեջ մտցնել, այստեղ գեներացնում է ուժեր, որ ընտրություններով կարողանա Ասեմ ավելին, ասել եմ, ասեմ ավելին, ասել եմ, ասեմ ավելին, ասեմ ավելին, ասեմ ավելին, ասեմ ավելին, ասել եմ, որ ՍՎՕ անցկացնելու մասին են խոսում Հայաստանի տարածքում։ Հարկե ՍՎՕ, специальная военная операция։ Բառացի ամեն ինչ ասել եմ։ Հիմա, չգիտեմ, որևիցե կոնկրետ ձևակերպում, որը որ դուք ուզում եք, ես ասել եմ թե չեմ ասել, բայց ինչ որ ես այդտեղ ասել եմ, ես այնտեղ ասել եմ։ Որ այն ինչ որ իրանք մշտապես արձագանքում են, որ նման բան չկա, դրանք անհատներ են։ Ես ասել եմ, որ նաև պատգամավորներից կողմից է նման բան հնչել, նման բան դիրքորոշում հնչել, այդ էլ կարևոր չի հիմա նախընտրական պայման։ Մի խոսքով նման այն ինչ որ ստեղ եմ ասել, ասել եմ այնտեղ, այն ինչ որ իրանք են ասել, երբ որ ես ստեղ ասել եմ, իրանք ինձ այնտեղ կրկնել են։ Պարոն Սիմոնյան, իսկ Մի րոպե, վերջացրեցի։ Ինչ են կրկնել, որ հավակնություն չունեն, դե ասեցի հիմա, ուժի հետ կապ չունեն։ Ասեցի, ասեցի։ Ու համոզիչ էր դա, հավատացիք։ Դե հիմա գիտեք ինչ, քաղաքականության մեջ հավատի վրա հենվելը մի քիչ սխալ է, հա։ Պետք է նայես գործողությունների վրա։ Կտեսնենք, ես ձեզ ասեմ, որ իրանք ինձ մեզ վստահեցրեցին, որ իրենք որևիցե ձևով, որևիցե շահագրգռվածություն չունեն մեր արտաքին, ներքին քաղաքականության հետ կապված, իհարկե իրենց ինչ-որ բաներ մտահոգում է, ինչ-որ բաներ մտահոգում է, որ իրանք հայտնեցին, մեզ ինչ-որ բաներ մտահոգում է, նույնիսկ ինչ-որ պահ մեզ հաջողություն մաղթեցին գալիք ընտրություններին իշխող խմբակցությանը, այո, աջակցեցին, եթե տենց եք ուզում բան անել։ Այսինքն այդ խոսակցությունից հետո Ազատությունից երկուսով եք, հա, բան անում։ Այդ խոսակցությունից հետո հայտարարությունները, որ Ռուսաստանից համակարգված հիբրիդային հարձակումներ են իրականացնում Հայաստանի դեմ, իշխանության մտահոգությունները եւ հայտարարությունները կդադարեն։ Ես եթե այդ հարձակումների օրինակները շարունակվեն, իհարկե ոչ։ Համակարգված, որ դա Լսի, արվում է Կրեմլից ես նորից եմ ասում, դե գիտես ինչ, օրինակ մի բան ասեմ, եւ թող պատասխանեմ հարցի, թող պատասխանեմ հարցի։ Հասարակ օրինակ, իմ հանդիպումները պետական պաշտոնյաների հետ Ռուսաստանում եւ իմ շփումը եւ արձագանքը, որը ես տեսա իրանց լրատվական դաշտում, կատեգորիկ հակառակ։ Մեզ մոտ էլ սինխրոն չէ, պարոն Սիմոնյան։ Չէ, հարցը սինխրոն չսինխրոնը չի, բայց մի համեմատեք նախ մեր աշխատանքը ու իրանց աշխատանքը։ Ես ձեզ չեմ համեմատում, որովհետև լրատվամիջոցներով Շորգ ջան, կլինի ես խոսեմ, թույլ կտաս խոսեմ, մի ընդհատիր ինձ։ Այն ինչ որ իրանք խոսում են ինձ հետ եւ այն ինչ որ ես լրագրողների հետ շփում ունեցա, հետո նայեցի իրանց ռեպորտաժները եւ այլն, դրանք կատեգորիկ տարբեր բաներ են։ Մեր մոտ, այո, դուք ընդդիմ, ասում եմ, հեսա այսքան մարդ ա կանգնած, 90% ընդդիմադիր լրագրողներ են եւ դա բան, բայց այնտեղ պետական լրատվամիջոցները, էդ եմ ասում, չէ, ստեղ դուք պետական եք, Շողիկ։ Չէ, պետականում եւ տարբեր բովանդակություն։ Լսի, պետականը դաշտի 10%-ն է։ Այնտեղ ո՞րն է այն լրատվամիջոցը, որը դու կհամեմատես Ազատության ռադիոկայանի հետ, Ֆակտորի հետ, չգիտեմ, Տրիբունի հետ, ո՞րն է այդ լրատվամիջոցը։ Դու որ գիտես ինչի, որովհետև դու ինձ ընդհատում ես։ Ընդհատում ես, իմ միտքն է կորում, քո միտքն է կորում ու մենք դառնում ենք ինչ-որ խոսակցություն։ Ինչա։ Ասում եմ, ոչ ժողովրդավար եք համարում Ռուսաստանը։ Նայեք ջան, ոչ կոռեկտ հարցերի չեմ պատասխանում։ Դա կոռեկտ հարց չի։ Դուք արձանագրում եք, Դա կոռեկտ հարց չի։ Ասում եմ, կառավարական լրատվամիջոցներն էին հարցնում եւ կառավարական լրատվամիջոցները հայտարարություն էին անում եւ մեկնաբանություն էին անում։ Ես չգիտեմ իրանց ընդդիմադիր լրատվամիջոց կա, չկա, ինչ հայտարարություն արել, բայց հիմա դուք ինձ հարց եք տալի, որ ես ինչ-որ գնահատական տամ, չեմ պատրաստ։ Պարոն Սիմոնյան, Վենսի այցի հետ կապված այդ 9 միլիարդ դոլարի ներդրումը, որ 5 միլիարդը ասեցին առաջին փուլով է, 4-ը երկրորդ փուլով է լինելու, բայց հիմա ասում են թարգմանչական սխալ է եղել, Ամերիկան չի պատրաստվում այստեղ ներդրում անել, տարածում են Վենսի ուղիղ խոսքը, որտեղ բոլոր այն դեպքերում, երբ որ խոսքը գնում է մեր երկրի անվտանգության հետ կապված հարցերում, լինի դա մեծ ներդրում, աշխարհաքաղաքական գործընթաց, Աստված մի արասցե ինչ որ գործողություն, որը զինվորական գործողություն է, հիմնվեք պետական, մի հիմնվեք մասնավորի, այլ պետական լրատվամիջոցների եւ պետական հայտարարությունների հիման վրա։ Մնացածը հեքիաթներ են։ Ատոմակայանից եմ ուզում հարցնել։ Երեկ մինչև երեկ ստության ասվում էր, վարչապետն էր նաև ասել էր, որ ատոմակայանի հարցով դեռ որոշում հստակ չկա, պետք է դեռ շարունակել ուսումնասիրել տեսակետներ եւ այլն, բայց երեկ կարծես թե ԱՄՆ փոխնախագահը ուղիղ ասաց, որ մոդուլային ատոմակայանների հարցով գործակցությունը շարունակելու պայմանավորվածություն կա։ Սա արդեն ընտրություն չէ։ Շողիկ ջան, կրկին ոչ կոռեկտ եմ համարում խոսել մի բանից, որի ժամանակ ես ներկա չեմ եղել, վարչապետը վաղը, չէ, մյուս օրը այստեղ հարցը պատասխանի է լինելու, եթե ընդդիմադիր գործիչները այդ հարցը կտան, թող տան վարչապետը արձագանքի, դուք հարցրեք, ես ճիշտ չեմ համարում խոսել գործադիրի, դա գործադիրի գործառույթն է, եւ ես չեմ կարող խոսել մի բանից, որի քննարկման առնվազն չեմ մասնակցել։ Քաղաքական մի հարց, նաև Ջեյդի Վենսը հայ չէ Ռոսատոմի։ Հա, հանդիպել եմ։ Բայց Շողիկին վերջացնեմ։ Նաև երեկ հայտարարեց ընտրություններին անդրադարձավ Հայաստանում, եւ սա էլ ես ուզում եմ ուղիղ մեջ բերել, պարոն Սիմոնյան, ասաց, որ կներեք մի վայրկյան։ Շողիկը գտնի այլ հարց տամ, պարոն Սիմոնյան, ձեր մասնակցությամբ Վենսին դիմավորման արարողությունը քննարկվեց, նաև ասում են խորհրդարանի առաջնային մանդատ ունեցող կառույցի ղեկավարը ինչպես է դիմավորում գործադիր իշխանությունը։ Ոչինչ, որ ինքը սենատի ղեկավարն է, նաև։ Այդ մարդիկ գոնե կարան գրագետ լինեն։ Հիմա էլ գնում եմ ճանապարհում։ ԱՄՆ փոխնախագահը նաև սենատի ղեկավարն է։ Այսինքն ես սենատի ղեկավարով պետք է սենատի ղեկավարին դիմավորի։ Մենք սենատ չունենք։ Մեր պարլամենտն, այսինքն Մատվիենկոն Ռուսաստանի սենատի ղեկավարն է, Վենսը միևնույն ժամանակ հանդիսանում է սենատի ղեկավար։ Այսինքն անգրագետ մարդկանց Ավինյանն էր այնտեղ, քաղաքապետի ներկայությունը, որով նաև կրթության, գիտության նախարարներ, ինչպես նաև արտաքին գործերի փոխնախարարներ, անդամներ են, բայց նա Երևանի քաղաքապետ։ Բայց Երևան է գալիս որպես ողջունող մարդ, այսինքն ուզում եմ հասկանամ, այս սաղ, այս 9 միլիարդի, չգիտեմ, անօդաչու թռչող սարքերի, խաղաղության, ստեղ դրա կարևոր էր Ավինյանը, Ալենը ճիշտ արեցին, լավ էլի, ասենք լուրջ եք համարում սա։ Պարոն Փաշինյան, մեկ էլ խոսակցություններ Ես պարոն Փաշինյանը չեմ։ Որովհետև Փաշինյանն ու Վենսը համաձայնություն են ձեռք բերել, որ կաթողիկոսի հետ չհանդիպի Վենսը, այս մասին ինչ կասեք, հանդիպում լինելու է այնուամենայնիվ վեհափառի հետ։ Ես չեմ կարծում, որ նման խոսակցությունը ընդհանրապես տեղ գտել։ Վստահ եմ, որ տենց խոսակցություն չի եղել եւ ես գիտեմ, որ մի քանի ժամից պետքա գնամ օդանավակայան, իրեն ճանապարհեմ։ Բայց արարողակարգի մաս չէ, վեհափառի հետ հանդիպելը։ Նման չէ, ով է, ինչի, մենք կրոնապետություն ենք։ Մի հատ անջատեք ձեր մեջ այդ կրոնապետություն գաղափարը։ Մենք կրոնապետություն։ Ուրեմն չի եղել նախկինում ազգային ժողովի նախագահ այսքան բան չէր, հասանելի չէր ձեզ։ Էլ ինչ նախկինից օրինակ գրել։ Պետական արարողակարգով էր դա նախատեսված։ Հարգելինես, խնդրում եմ, էլի, խնդրում եմ։ Նախկինից եկեք չխոսանք։ Հետո էլ կասեք մտնում եք նախկինների մեջ, բերեմ նախկինից այսպես մի հատ ցուցակ։ Գարնե ջան, դու ինչով ես հիմա զբաղված։ Քեզ թվում է դու կարող ես գնալ բաժակով տեն սուրճ խմելով, հեռվից մի բան գոռես, ջուր խմելով բղավես, ես քեզ տեղից գամ, այդ քո հետաքրքրությունը սպասարկեմ, հարգալից եղիր, որ ես քո նկատմամբ հարգալից լինեմ։ Ոչ, փակեցինք խոսակցությունը, խնդրեմ։ Չէ, խնդրում եմ մի արձագանքի։ Գործընկերներիդ մոտեցի ականջներին կամաց ասա։ Պարոն Սիմոնյան, նաև այդ Ձևը աշխատել ուզում եմ հասկանալ։ Ավարտվեց ասուլիսը։ Ավարտվեց։ Ավարտվեց։